Պարոն Անդրեասյան, Բագրատի Փազանը հայտարարում է, որ այլևս ժամանակ չկա սպասելու, պետք է ամեն ձևով կարճ ժամանակում հասնենք իշխանության փոփոխության։ Դուք սա հնարավոր համարում եք։ Գիտեք ինչ, ընդհանրապես պայքարը շատ լուրջ գործիք է, իրական պայքարը այսպես է պիտի լինի։ Այսօր հիմնականում մեր ժողովուրդը ոնց որ նայի շախմատի դաշտին, ուրախանա այդ ֆիգուրների գեղեցկությամբ։ Այնքան լավ պիտի կազմակերպված լինի, որ դու կարողանաս այդ մարտը շահել։ Եթե դու այդ ֆիգուրները ճիշտ չես օգտագործում, բնականաբար պարտությունը քեզ հետապնդելու է, դու պարտության ես մատնել։ Այդ ֆիգուրները գեղեցկության համար չեն շախմատի դաշտում, այլ նրա համար են, որ ճիշտ օգտագործես, որ կարողանաս հաղթանակ հասնել։ Ցավոք այսօր մեծ մասը այդ ֆիգուրների գեղեցկության ան նայում, բայց կյանքն էլ այդպես չի, սենց ամեն ինչ չի, որ այդպես գեղեցիկա։ Այսօր շատ-շատ մարդիկ ուզում են ներկայիս, ես չէի ասի իշխանության, ներկայիս Հայաստանի Հանրապետության լուծարման կոմիտեի իրենց շեֆի գլխավորությամբ ամբողջ ԿՊԱ-ականներով, ես դրանց իշխանություն չեմ համարում, դրանք պարզապես Հայաստանի Հանրապետության լուծարման կոմիտե են մնում։ Եթե այդ կոմիտեին դեմ մեր ժողովուրդը դեռ ունակ չի ընկալելու ու չի պայքարում, ուրեմն 1000 ամոթ մեզ։ Եվ խորհուրդ կտամ մեզ, մեր քաղաքական գործիչներին, ժողովրդին, երբեք զոմբի չանվանել, երբեք, չգիտեմ, տարբեր կենթանիների անուն չտալ ժողովրդին։ Ժողովրդի հետ պետք է խոսել այն լեզվով, որ ժողովուրդը իր մեջի սատանային կարողանա ճզմել, իր մեջի այն հավատը կարողանա արթնացնել, որովհետև ժողովուրդը ինքը այն ոնց ասած երկու կես է, կեսը սատանան է մեջը, կեսը մարդկային։ Այսօրվա անդիմությունը կարողանում է հանրության հասանել իրենց։ Այսօրվա անդիմությունը շատ թույլ է, նախ պետք է իր թիմը ներկայացնի անվանական, իմ կարծիքով։ Եթե դու թիմ չես ներկայացնում, բնականաբար առանց կադրերի ոչ մի հարց չի լուծվում։ Ցանկացած իշխանություն, ցանկացած երկիր, եթե նորմալ կադրեր չունի, երբեք հաջողության չի հասնի։ Կլնի թե փոքր հիմնարկ, կլնի թե պետություն, կախված է ճիշտ կադրային մասից, որ պետք է ունենաս։ Եթե չունես, ուրեմն էս ամենը զուրա փոշի է։ Պարոն Անդրեասյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, ասում է, պատճառը, որ երկիրը, հա, այսքան մեծ վնաս է կրել, իր չափից դուրս հայրենասիրությունն է, որ ինքը այդքան հայրենասեր չլիներ, հնարավոր էր այսքան խնդիրներ չլիներ։ Այո, այդ հայրենասիրությունը իր մեջ կա, այդ 5000 զոհերով առկա, այդ բան աշխարհի ստերը ասելով, դրանից ավել հայրենասիրություն կա հայի մեջ, եթե իրական հայը այդ լսելով եւ այս 6 տարիների աշխատանքը տեսնելով դուրս չի գալիս, չի պայքարում, ինքը ինչ էլ ասի, հալալա իրան։